Armenian առաջին անգամ Armenia-ի եթերում Ֆրանսիայի երգիչ Եսայի Ալթունյանը նախաձեռնել է համաշխարհային ու համահայկական նախագիծ։ Armenian նրա նոր ալբոմն է, որի տեղեկատվական արշավը հաջողությամբ սկսվել է Ֆրանսիայում ու մեծ արձագանք ունի արդեն։ Այս ալբոմը փոփ ու ժողովրդական ժանրերի միքս է։ Եվրոպական լսարանին ներկայացնում եմ հայկական ժողովրդական երգերը ժամանակակից գործիքավորմամբ։ Եսային Ֆրանսիայում հայերի նոր Պատրիկ Ֆիորին է, երաժշտական ռադիո և հեռուստաեթերների սպասված հյուրը։ Նրան հենց այսպես են ճանաչում ֆրանսիացի ու հայ։ Je m'appelle Esaï et je suis français et arménien. Եսային Ֆրանս 2-ի և TF1-ի երաժշտական հաղորդումների ռեժիսորն է։ La Bataille de Chogalet, Le Grand Show des Enfants, Pop Cool, L'École des Fans, ֆրանսիացիների սիրած ու այդ երկրում ամենառեյտինգային երաժշտական շոուները հենց նրա աշխատանքն են։ Իր առաջին երգը Եսային գրեց 12 տարեկանում, 19-ում արդեն որպես Idol 3 խմբի մեներ քիչ պայմանագիր ուներ Sony France Label-ի հետ։ 21 տարեկանում Եսային հեռացավ boy band-ից ու սկսեց solo կարիերան։ Հեռուստաշոուների աստղը դարձավ նաև հայտնի ֆրանսիացի երգիչների Amel Bent-ի, Jennifer-ի, Michel Legrand-ի հիթերի հեղինակը։ Ֆրանսիայի նախկին առաջին տիկին Բեռնադետ Շիրակի համար հեղինակեց Un peu de moi երգը, որը Ֆրանսիայում ճանաչվեց Golden Record։ Նա կարող է երգել ֆրանսերեն ու արագ գրավել չարթերի բարձր հորիզոնականները, բայց Եսային ընտրել է բարդ ճանապարհը, ուզում է հայերեն երգերով գրոհել ոչ միայն ֆրանսիական, այլ նաև եվրոպական բեմը։ Արմենիան նախագիծը ցեղասպանությունը վերապրած պապիկի հիշատակին է նվիրել։ Արմենիան հայկական նախագիծ չէ, այն համաշխարհային նախագիծ է Հայաստանից։ Եսայի Ալթունյանի Արմենիան աշխարհին կհասնի սեպտեմբերին, միջև ալբոմի թողարկումը ֆրանսիական բեմի նոր հայ աստղը, այսին տեսահոլովակ կնկարահանի հայրենիքում։ Անի Հակոբյան, ժամը լրատվական։